Բարև ձեզ, հորիզոնը սկսում է աշխատանքը արտակարգ ռեժիմով։ Այսօր մեկնարկել են Երևանի ավականու համամասնական ընտրակարգով ընտրությունները, Երևանի բոլոր 475 ընտրատեղամասերը բացվել են առավոտյան ժամը 8-ին, այն կավարտվի ժամը 20-ին։ Երևանի ավականու ընտրություններին մասնակցում են 13 կուսակցություններ և 1 կուսակցությունների դաշինք։ Ընտրությունների դիտորդական առաքելությունը իրականացնելու միջազգային 4 տեղական 3 կազմակերպություն, քվեարկության ամբողջ ընթացքը և քվեարկության արդյունքների ամփոփման գործընթացն իրական ժամանակում առցանց հեռարձակվելու է Երևանի բոլոր 475 տեղամասերից։ Այս պահին կենտրոնական ընտրական հանձնաժողովում նախագահի տեղակալն ունե Հովանիսյանը ներկայացնում է մինչև ժամը 11-ը քվեարկության մասնակցած ընտրողների թիվը և այլ տվյալներ։ Հետևենք ասուլիսի ընթացքին ուղիղ միացմամբ. 537 ընտրողից 11-ի դրությամբ մասնակցել է 5413 ընտրող կամ 5.73%։ Դավթաշեն վարչական շրջանում 33484 ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 2293-ը կամ 6.85%։ Էրեբունի վարչական շրջան 89206 ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 4455 ընտրող կամ 4.99%։ Կենտրոն վարչական շրջանում 94922 ընտրողներից 11-ի դրությամբ մասնակցել են 4890 ընտրող կամ 5.15%։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջան 106317 ընտրողից քվեարկությանը մասնակցել է 6078-ը կամ 5.72%։ Նոր-Նորք վարչական շրջանում 97497 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 5995-ը կամ 6.15%։ Նորք Մարաշ վարչական շրջանում 10667 ընտրողից քվեարկությանը մասնակցել է 698 ընտրող կամ 6.54%։ Նուբարաշեն վարչական շրջանում 8065 ընտրողներից քվեարկությանը ժամը 11-ի դրությամբ մասնակցել է 471 ընտրող կամ 5.84%։ Շենգավիթ վարչական շրջանում, որն ունի 110780 ընտրող, քվեարկությանը մասնակցել է 6584-ը կամ 5.94%։ Եվ Քանաքեռ Զերթուն վարչական շրջանում 56731 ընտրողից քվեարկությանը մասնակցել է 3694-ը կամ 6.51%։ Ժամը 11-ի դրությամբ Երևան քաղաքի 824250 ընտրողներից քվեարկությանը մասնակցել են 47671-ը կամ 5.78%։ Շնորհակալություն Տիկին Հովանեսյան, ես մեզ հետևող քաղաքացիներին հիշեցնեմ, որ ժամը 12:30 մեզ մոտ հյուրընկալվելու է ներքին գործերի նախարարության ոստիկանության շտաբի պետ Արմեն Մկրտչյանը, նա կներկայացնի տեղեկատվություն մինչ այժմ ոստիկանության ստացած ահազանգերի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ մենք ուղիղ կապ ենք հաստատել կենտրոնական ընտրական հանձնաժողով, որտեղ հանձնաժողովի նախագահի տեղակալը ներկայացնում էր, թե ժամը 11-ի դրությամբ քանի ընտրող է մասնակցել ընտրություններին։ Իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովակիմյանը առավոտյան հրավիրած ասուլիսում Երևանի ավականու ընտրությունների մասին հրապարակել է ընդհանուր տեղեկություններ, մաղթել ազատ, արդար և թափանցիկ ընտրություններ։ Անդամի բացակայության 23 տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամի բացակայության 23 դեպք է արձանագրվել ժամը 8-ի դրությամբ, միայն 3 դեպքում է ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը նշանակում արել ընտրական օրենսգրքով սահմանված կարգով, դա մեզ հետևող քաղաքացիներին տեղեկացնում, դա այն դեպքերն է, երբ որ բացակա հանձնաժողովի անդամի թիվը մեկից ավել է, այսինքն երբ որ օրինակ 2 անդամ է բացակայում, այդ դեպքում
ընտրատասկային ընտրական հանձնաժողովի նախագահը նշանակում է բացակայող անդամի փոխարեն նոր անդամ է նշանակում։ Նման ընդամենը 3 դեպք ունենք, որտեղ որ 2 անդամ է միաժամանակ բացակայել եւ ընտրատասկային ընտրական համապատասխան հանձնաժողովի նախագահը նշանակել է։ Բոլոր սարքերը ընտրողների գրանցման բոլոր սարքերը տպել են զորական տեղեկանք, այսինքն համակարգը աշխատում է, այս պահին ընտրությունները բնականոն ընթացքով ընթանում են եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի իրավիճակային վերլուծության կենտրոնում տեղեկացնեմ, որ բոլոր 475 տեղամասերից, այսպես ենք, օնլայն մենք վերահսկում ենք, այսինքն բոլոր ընտրատասկային ընտրական հանձնաժողովները իրենց սպասարկման տարածքները վերահսկում են։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովից վերահսկում է բոլոր 475 տեղամասերը, այսինքն ամեն ինչ հանդարտ բնականոն ընթանում է եւ մեզ հետևող հեռուստադիտողներին տեղեկացնենք, որ օրվա ընթացքում պարբերաբար այս սրահից ընտրությունների ընթացքի բոլոր հնարավոր տվյալները, ամեն ինչ, ինչ որ վերաբերում է ընտրություններին, պարբերաբար ողջ օրվա ընթացքում մենք կներկայացնենք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր քաղաքացիական պարտքը կատարել է 8 կոտորակ 16 ընտրական տեղամասում, այնուհետև վարչապետը պատասխանել է լրատվամիջոցների հարցերի, որոնք մեծամասամբ առնչվել են Արցախում ստեղծված իրավիճակին, բանակցային գործընթացին, հայ-ռուսական փոխհարաբերություններին։ Երևանի ինտրատեղամասերից մեկում աշխատում է իմ գործընկեր Գոհար Սարգսյանը, այս պահին մենք կապի մեջ ենք Գոհարի հետ։ Գոհար, բարի օր, արդեն մի քանի ժամ է մեկնարկել են ընտրությունները, ինչպիսին է պատկերը տվյալ ընտրատեղամասում։ Ողջույն, Վահագն, ես այս պահին գտնվում եմ 4 կոտորակ 53 ընտրատեղամասում, այստեղ աշխատանքներն ընթանում են բնականոն հունով, մարդիկ գալիս են հերթով, իրենց քաղաքացիական պարտքն են կատարում, եւ ինչպես տեսնում եք կադրերից, իմ թիկունքում այստեղ կուտակումներ չկան։ Ավելի մանրամասները ներկայացնելու համար իմ կողքին է հանձնաժողովի նախագահ Լիլիթ Անտոնյանը, նա մասնավորապես կպատմի, թե իր դիտարկմամբ ինչպիսին է իրավիճակը այստեղ, ընտրական պրոցեսը, եւ բացի այդ կներկայացնի, թե քանի քաղաքացի է արդեն իսկ կատարել իր քաղաքացիական պարտքը։ Խնդրեմ տիկին Անտոնյան, ներկայացրեք վերջին կետից սկսենք, մասնավորապես այս ընտրատեղամասում ընդհանուր առմամբ քանի ընտրող կա եւ քանիսն են արդեն իսկ քվեարկել։ Այո, մեր տեղամասում 1801 ընտրող է գրանցված եւ ժամը 12-ի դրությամբ հաճախել են 168 ընտրողներ։ Ես եթե բնութագրելու լինեմ, կասեմ, որ պատշաճ ներկայանում են, ակտիվորեն մասնակցում են քվեարկությանը եւ կարծում եմ, որ այս արդյունքները դեռ կբազմապատկվեն, քանի որ օրվա երկրորդ կեսին հավանաբար սովորաբար ավելի շատ են լինում ընտրողների թիվը։ Ներկայացրեք, խնդրեմ, նաև սովորաբար ընտրությունների ժամանակ տեխնիկական սարքերի հետ կապված խնդիրներ են առաջանում, երբեմն նաև բողոքներ, ինչ-ինչ հարցերի հետ կապված, այդպիսի խնդիրներ առաջացել են, թե բարեբախտաբար մեզ մոտ ժամը 8-ին մենք բացեցինք տեխնիկական սարքերը, հայտարարվեցին աշխատանքային գրաֆիկի մեջ, մենք զրոյական այսպես ցուցանիշ տվեցինք, որևէ խնդիր այդ պահին չունեցանք։ Երկու դեպք ենք ունեցել, երբ քաղաքացին մոտեցել է եւ ցանկացել է ընտրել, սակայն առաջին դեպքում օտարերկրյա անձնագրով է եղել եւ Հայաստանի քաղաքացիությունը չի ունեցել, հետեւաբար մենք չենք կարողացել ներգրավել։ Երկրորդ դեպքում ես կարծում եմ տեխնիկական վրիպակ էր, որը պետք է շտկվեր, բայց քաղաքացին հրաժարվեց այդ շտկումը կատարել անձնագրային բաժնում։ Շնորհակալ եմ շատ։ Վահագն, այս պահին այսքանը։ Շնորհակալություն, Գոհար, ես հիշեցնեմ, որ ընտրատեղամասերից մեկից ուղիղ կապի մեջ էինք Գոհար Սարգսյանի հետ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը միջազգային հյուրերի համար երեկան փոփել է Երևանի ավականու ընտրությունների նախապատրաստական աշխատանքները։ Հանդիպմանը հրավիրված են եղել 14 երկրի ընտրական համակարգերի եւ երկու միջազգային դիտորդական առաքելությունների ներկայացուցիչներ, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական եւ հյուպատոսական ներկայացուցչությունների անդամները։ Այսպիսով, քանի թեկնածու է մասնակցում ընտրություններին եւ ինչպիսին է վիճակագրությունը։ Հանրամասերը ռեպորտաժում։
Երևանի ավականու ընտրությունները 2022 թվականին ձևավորված կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայիս կազմի համար մեծությամբ առաջինն են։ Հանձնաժողովը ընտրությունների նախապատրաստական աշխատանքները սկսել է ավելի վաղ, քան դրանք նշանակվել են օրենքով։ Այս մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն է հայտնում։ Քվեարկության ամբողջ ընթացքի և քվեարկության արդյունքների ամփոփման գործընթացը հերարցակվելու է առցանց Երևանի բոլոր 45 տեղամասային կենտրոններից իրական ժամանակում, որին յուրաքանչյուր ոք կարող է հետևել նույնիսկ բջջային հեռախոսի հավելված միջոցով։ Ընտրությունների կազմակերպման նպատակով Երևանում կազմավորվել է 475 ընտրատեղամաս։ Հիշեցնենք, ընտրություններին մասնակցում են 13 կուսակցություն և 1 կուսակցությունների դաշինք։ Ընտրողը չի ընտրում քաղաքապետ, ընտրողը ընտրում է քաղաքական ուժի, որի եթե այդ քաղաքական ուժը կունենա 50+1 մեծամասնություն, ապա առաջին համարը ավտոմատ կստանձնի քաղաքապետի պաշտոնը, հակառակ դեպքում նոր ավականին կունենա 2 շաբաթ ժամանակ քաղաքապետ ընտրելու կոալիցիոն սկզբունքով եւ այլն քաղաքական բանակցությունների միջոցով։ Ընտրողների գրանցման համար տեղամասում իրականացվում են հետևյալ քայլերը. Ընտրողը նույնականացվում է իր փաստաթղթի լուսանկարի միջոցով, որից հետո փաստաթուղթը ներբեռնվում է սարքի մեջ, ապա ընտրողը հանձնում է մատնահետքը և սարքը տալիս է կտրոն, որը հնարավորություն է տալիս շարունակելու քվեարկության մյուս քայլերը։ Եթե ընտրողը գրանցված է այդ տեղամասում և չի մասնակցել քվեարկությանը, ապա էկրանին հայտնվում են նրա բոլոր տվյալները և կանաչ ազդանշան, տպվում է կտրոնը և տրվում է ընտրողին։ Եվս մեկ դեպք, որը որ աշխատում ենք չունենալ և ընդհանրապես ցանկալի չի, դա կարմիր ազդանշանն է, եթե ընտրողը փորձում է կրկնակի գրանցվել, ապա այս դեպքում տեխնիկական սարքավորումը կարմիր ազդանշան է ցույց տալիս էկրանին, դա ուղեկցվում է ձայնային ազդանշանով և տպվում է կտրոն կրկնակի գրանցման փորձի մասին, որը պարունակում է բավականին շատ տվյալներ, թե առաջի քվեարկելու ժամանակ ընտրողը որ ժամին է եկել, ինչ փաստաթղթով է մասնակցել քվեարկությանը, երկրորդ անգամ դա որ փաստաթղթով է իրականացրել փորձել իրականացնել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղարը հիշեցնում է, սրանք բացառապես համամասնական ընտրակարգով անցկացվող ընտրություններ են, կուսակցությունների համար անցողի քշեմը 4%-ն է, դաշինքների համար 6%-ը։ Ըստ ընտրական օրենսգրքի առնվազն 3 ուժ պետք է մասնակցի մանդատների բաշխմանը։ Ընդհանուր առմամբ առաջադրվել էր 808 տեխնացու 14 ուժից համատեղ, այս պահին գրանցված է 802 տեխնացու, մնացած 6 տեխնացուները պարզապես ինքնաբացարք են հայտնել և ընդհանրապես չի եղել որևէ ուժ կամ որևէ տեխնացու, որ գրանցման հետ կապված խնդիր է եղել կամ չի գրանցվել։ Ընդհանուր առմամբ առաջադրված տեխնացուներից 500-ը տղամարդ է, 302-ը կին։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ընտրական ցուցակի առնվազն 30%-ը պետք է լինի հակառակ սեռի ներկայացուցիչ։ Այս դեպքում գրեթե բոլոր կուսակցություններում տղամարդկանց թիվն է մեծ, սակայն մեկ կուսակցություն կա, որտեղ կանայք են գերակշռում։ Այսպիսով, եթե տոկոսային հարաբերակցությամբ դիտարկենք, տեխնացուների 62.34%-ը տղամարդիկ են, 37.66%-ը կանայք։ Տարիքային բերով առանձնացնելիս պատկերը հետևյալն է. 802 տեխնացուներից 46.51%-ը մինչև 35 տարեկան է, 26.56%-ը 35-ից 50 տարեկան, 21.82%-ը 55-ից 65 տարեկան, իսկ 50-ից բարձր տարիքային խմբում գտնվողները 5.11%-ով են։ Եթե այս տվյալները դիտարկենք համեմատության մեջ նախորդ ընտրությունների հետ, ապա այս ընտրական կազմը բավական երիտասարդ է։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Ընտրությունների ընթացքը դիտարկվում է նաև Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կողմից։ Մարդու իրավունքների պաշտպանի հրամանով ստեղծված է աշխատանքային խումբ, որն իրականացնում է անկախ մշտադիտարկում։ Շուրջօրյա գործում է նաև թեժգիծը, որով քաղաքացիներին տրամադրվում է իրավական խորհրդատվություն, իսկ անհրաժեշտության դեպքում իրականացվում է արագ արձագանքում։ Պաշտպանի գրասենյակից հայտնում են նաև, որ առանձին ուսումնասիրության են ենթարկվում զանգվածային լրատվության միջոցների հրապարակումները։ Ընտրական իրավունքների իրացման առնչվող բողոքները պաշտպանին կարելի է ուղղել 116 և 096-11-61-00 հեռախոսահամարներով կամ այցելելով աշխատակազմ։
Արցախի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ գիշերը ժամը 00:30-ի սահմաններում ադրբեջանական զինուժը Շուշիի շրջանում խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք։ Հրադադարի խախտման հետևանքով հայկական կողմում տուժածներ չկան։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից էլ հայտնում է, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունն այն մասին, թե սեպտեմբերի 17-ին ժամը 00:20-ից 00:40-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները իբր կրակ են բացել Սամանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Այս պահին այսքանը, հիշեցնեմ, Հորիզոնը շարունակում է աշխատել արտակարգ ռեժիմով։